Թուրքիան հենց Ռուսաստանի ձեռքով կկործանվի, իսկ հայերը մեծ դժվարություններից հետո կունենան հույն պայցարտեսի սենսացիոն հայտարարությունը armius.com գրում է։ Թուրքիան կկործանվի, նախագահ Էրդողանը կունենա Սարսափելի վաղճան։ Հույն հայտնի պայցարտես Փայիս Աֆոնսկի սենսացիոն հայտարարությունը։ Ստամբուլ քաղաքը կկրկին կլինի Կոստանդնուպոլիս հայտարարել է հույն հայտնի պատզառատես Փայսի Աֆոնսկին Փայսի Աֆոնսկին մեր ժամանակներին Աստրադամուսն է համարվում նրա կանխատեսումներից բոլորն էլ դարձել են իրականություն Չեռնոբիլի ատոմակայանում տեղի ունեցած վթարը, պատերասպսիրիում խորթային միութիան փլուզումը, ՆԱՏՕ-ի ուժերի կողմից Հարվսլավիա ռմբակոծումը, Վրաստանում հեղափոխություն եւ այլք Այն հանգամանքը, որ այ տարիների ընթացքում Թուրքիան բազմիցս պետությունների դժգոհության թիրախ դարձել, այդ ամենը փաստ է։ Ըստ Պայզարատեսի կանխատեսումների, Թուրքիան հենց ռուսների ձեռքով կկործանվի եւ կбаժանվի երեք մասի։ Բոլորըդ կիմանակ պատերազմի սկիզբը, երբ Թուրքիան հարցակում կգործի Ռուսաստանի վրա միջերկրական ծովով։ Սկզբում թուրքերը կմտածեն, որ հաղթում են, սակայն դա դրանից վերջը կլինի։ Արդյունքում Կոստանդնուպոլիսը կրկին կլինի հույներինը, նշել է Պայզարատես Փայս Աֆոնսկին։ Այս օտոգները վերྩանել են նաև Ֆրանսիացի բժիշկ եւ մարկարե Միշել Նաստրադամոսի մարկարեություններ գիրքը, որը 1555 թվականին որ է նա գրել։ Հասարակության աճի մասն Նաստրադամոսին համարում էր հեքիաթային միստիկ կերպար, իսկ այլ իսկական մարկարե։ Նաստրադամոսը կանխագուշակել է 1666 թվականի Լոնդոն քաղաքի հսկայական հրդեհը, 1789 թվականին ֆրանսիական հեղափոխությունը։ Հիտլերի իշխանության գալը, Քենեդիի սպանությունը եւ նույնիսկ սեպտեմբերիս 11-ի ահաբեկչությունները, եթե հավատանք այդ վերցանումերին, երրորդ համաշխարհային պատերազմը տևելու է 27 տարի, ով կսկսի այդ պատերազմը դեռ անհայտ է։ Նշվում է ամբողջ Եվրոպայում եւ եվ Ամերիկայում ահաբեկչության, իսկ Մերձավոր Արեգերքում քրոնիկան ցարյաականության աճի մասին։